1972 թվականի հունվարի 2-ի գիշերը Մինասի արվեստանոցում մեծ հրդեհ էր։ Ոչնչացան նրա տասնյակ նկարներն ու գրաֆիկական աշխատանքները։ Հրդեհի բոցերն անխնալ լափել էին նրա գրեթե ողջ ստեղծագործական ժառանգությունը։ Կանխամտածված միջադեպ, թե պատահականության արդյունք։ Ծխի մեջ թաղված էր նրա տարիների վաստակն ու աշխատանքը։ Մոխրացել էին հայոց բնաշխարի ամենատաք գույները վրցնած հանճարեղ նկարչի ձեռքով։ Հենց Մինասի արվեստանոցում ես մինչև վերջ գիտակցեցի, որ կանգնած եմ Հայաստանի իմ հողի վրա, որ իմ ժողովուրդը եղել է ու պիտի լինի։ Սարյան ծնող ժողովուրդը ծնել է Մինասին, իսկ դա նշանակում է, որ Մինասից հետո գալու են ուրիշներ։ Մինասը ծնվել է որպես մեկը նրանցից, ում վիճակվել է աշխարհին ներկայացնել ոչ միայն իր սեփական ինքնատիպությունը, այլ նաև իր ժողովրդի ինքնատիպությունը։ Այսպես է հանճարեղ նկարչի մասին գրել հայ մեկ ուրիշ մեծանուն նկարիչ Հակոբ Հակոբյանը։ Եվ հենց այդ արվեստանոցն էր, որ գիշերվա խավարի մեջ ծխում էր անհայտ կամ թերևս բոլորիս հայտնի մարդկանց ձեռքերով։ Ողջույն։ Այսօրվա մեր բացահայտումների համակենտրոնում մեծ ու անգերազանցելի Մինասն է, գույների վարպետը, բոլոր իզմերի սահմաններից դուրս ապրողն ու ստեղծագործողը, որն ընդունված ու սիրելի էր ժողովրդի, սակայն խիստ չհասկացված քաղաքական վերնախավի կողմից։ Այրվեցին ընտրված լավագույն աշխատանքներ, ցուցահանդեսի համար ընտրված, որ Հակոբ Հակոբյանի հետ պետք է աներ Արտերկրում։ Բացի այդ ընտրված աշխատանքները, կային շատ բազմաթիվ տարբեր շրջանների պատկանող կարևոր աշխատանքներ, կար բոլորովին ուրիշ Մինաս, կար կուբիստական շրջան, կար այնպես էքսպերիմենտալ շրջաններ, որ հիմա պատմենք և չկա որևէ լուսանկար, կարող է մարդիկ չհավատան, ասեն դե արդեն ճոխացնում են, արդեն այլաբանություններ են մտցնում, վերագրում են։ Դա շատ մեծ կորուստ էր, բնականաբար իրեն վրա դա պետք է ցավալի անդրադառնար, լինելով շատ այսպես հավաքված, այդպես զուսպ մարդ և ուժեղ կամքի տեր մարդ, նա փորձում էր իրեն տիրապետել, բայց այդպես տրամադրությունը շատ ընկել էր և վարպետ Սարյանը մի նամակ ուղարկեց և տուփով ներկեր վրձիններ, իրեն պատկանող ներկերը և դրություն էր գրել, որ ինձ հետ էլ է պատահել հրդեհ, լավագույն միջոցը վերականգնվելու, դա անդրադառնալ աշխատելն է։ Եվ մի անգամից, գիտեք, այդ փաստից հետո նա սթափվեց, որտեղ երբ որ Սարյանը այդպիսի քայլ է անում, տարեց այդ մեծ վարպետը, նա արդեն զգաց, որ ինքը պետք է այս ժողովրդին և ինքը պետք է փորձի նախ վերականգնի այն հայտնի աշխատանքները, որոնք արդեն գործված էին, և ստեղծի շարունակությունը։ Թանկագին Անտոն Երվանդի։ Խորապես ցնցված է մեր լավագույն նկարիչներից մեկի, Մինաս Ավետիսյանի արվեստանոցի հրդեհի լուրով։ Ծանր, շատ ծանր է այդքան նկարների կորուստը։ Իբրև նկարչի ես նրան շատ բարձր եմ գնահատում և չեմ կասկածում, որ դուք, լինելով արվեստ սիրող և պաշտպանող անձու ղեկավար, հոգ կտանեք Մինասի մասին։ Անձամբ խնդրում եմ ձեզանից, որ շուտ լուծվի նրա արվեստանոցի հարցը և մի քանի տարի ապահովել նրան աշխատավարձով, որպեսզի չմտածի ընտանիքի կարիքների մասին և աշխատի, միմիայն աշխատի, վերստեղծի անդարձ կորսվածը։ Մինասը մեր արվեստի իսկական ուժերից է։ Ձեզ հարգող ու սիրող Մարտիրոս Սարյան։ Հունվարի 11, 1972 թվական, Երևան։ Թերևս, բոլորի համար էլ պարզ էր, որ տեղի ունեցածը նախապես պլանավորված էր, հրդեհը մանրակրկիտ կազմակերպված, ում էր խանգարում էս խիստ պարկեշտ ու բանիմաց մարդը, քաղաքացին, հայը, որ տարիների վեր իր արվեստի միջոցով միայն ու միայն փառք ու համբավ էր բերում ազգային նորարարական կերպարվեստին։ Խորհրդային միության ամենապարզ ու արդեն սովորական դարձած ձեռագիրն էր, որ թիրախավորելով մտավորականներին ու արվեստագետներին անխնա ոչնչացնում էր, փորձում դնել սահմանափակումների մեջ ամեն գնով կոտրելով ու գաղափարի պրոպագանդիստը դարձնելով նրանց։ Սակայն բոլորը չէին, որ ենթարկվում էին համակարգին, և Մինասի չհարմարվող տեսակը խանգարում էր շատերին։ Այն ինչ որ անում էր Մինասը, դա իհարկե նորություն էր, նորություններ Հայաստանում, սովետական գուցե սահմանների մեջ, բայց դա նորություն չէր արևմտյան աշխարհում, որովհետև փաստորեն ինքը
շարունակել է այն ճանապարհը, որ բացել էին ֆովիստները Մատիսի ղեկավարությունով, որտեղ որ ընդգրկված են և Դերենը, և Վլամինգը, և ուրիշ շատ նկարիչներ, և դա շատ մեծ թարմություն էր, և իհարկե սա գումարած վերան ուրեմն հայկական զգացողությունը, մեր բնությունը, իր ջաջորում ծնված լինելը, ուրեմն հայկական ոգին զգալը, և իհարկե իր արտարոց ուրեմն պալիտրան, այսինքն գույների ուրեմն այդ բազմազանությունը, որտեղ որ նաև ֆակտուրային խնդիրներ կային, որ նկարչական տերմիններ են, բայց շատ մեր համար նկարիչների համար հարազատ։ Մինասն անընդհատ ստանում էր բազմաթիվ անանուն նամակներ, որոնք պարունակում էին տարաբնույթ սպառնալիքներ։ Նրան փորձում էին վախեցնել, հորդորելով լքել Հայաստանը, հակառակ դեպքում նրա կյանքը վտանգված է։ Սուտ համահավասարության, կեղծ բարեպաշտության վրա կառուցված խորհրդային միության կառավարությունը լավ էր հասկանում Մինասի մեծությունը։ Հենց այդ պատճառով էլ դիմում էր ամենաստոր ու նենգ միջոցներին նկարչի կյանքում քաոս ու խառնաշփոթ ստեղծելու համար։ Հայրիկս տանում էր նամակներ անանուն սպառնալիքներով, բովանդակությունը հիշում եմ, որտեղ շատ անգամներ է պատմվել, որ վերցրու ընտանիքից շուտ հեռացի այս երկրից, այս քաղաքից, եթե չես ուզում մահանալ։ Ու նման տհաճ փաստեր կամ զզվելի սպառնալիքներ դագաղ էին նկարում դնում դրան տակ, տհաճ բաներ։ Մինասը թերևս այն եզակի կերպարվեստի ներկայացուցիչներից էր, ով խորհրդային միության այդ բռնաճնշող ժամանակաշրջանում կարողանում էր ունենալ սկզբունքներ և իր սկզբունքները ներմուծել իր արվեստ։ Նա այն եզակի մարդկանցից էր, որ կարողացավ չնկարել Լենին, ասելով, որ նա Ապոլոնը չէ, որ ես փորձեմ նրան նկարել։ Այս կարգի սկզբունքներ էին, որ Մինասին ոգեշնչում էին, և նա իսկապես կերպարվեստ էր ստեղծում։ 1970 թվականին լրանում էր Լենինի 100-ամյակը։ Երևի թե կարիք չկա ընդգծելու, թե ինչուքով ու լրջությամբ էր ողջ խորհրդային միությունը պատրաստվում այդ մեծ իրադարձությանը։ Միության անդամ բոլոր պետությունների արվեստի ներկայացուցիչները լծված էին գործի, այս թեմայով ծնունդ տալով ամենազանազան ստեղծագործություններ, կտավներ, քանդակներ, բանաստեղծություններ, երգեր։ Մինասը ևս առաջարկ եղավ նկարելու ռուսական կայսրության ժամանակի ամենակարկառուն քաղաքական հեղափոխական գործչին։ Մինասն առաջարկը մերժեց առանց երկմտելու։ Լենին Նապոլոնը չէ, որ նկարեմ։ Նկարիչը բեռնակիր համբալ չէ, որ ինչ դնեն շալակին, տանի։ Չեմ նկարել և չեմ նկարելու։ Մինաս։ Մինասը մի ամբողջ սերնդի առաջատար արվեստագետ էր, կարելի ասել, առաջնորդում էր շարժումը, բարենորոգչական շարժումը մեր նկարչության մեջ, իսկ այդ բարենորոգչական շարժումը մեր նկարչության մեջ ինքը պատմական ժամանակաշրջանի արդյունք էր, որտեղ այդ շարժումները ոչ միայն նկարչության մեջ, այլև կյանքում, սոցիալական, քաղաքական, ոչ միայն Հայաստանում էին տեղի ունենում, այլև ողջ Սովետ միությունում, ինչու Սովետ միությունում, ամբողջ աշխարհն էր այդպես գրկախառնված որոնումների, փոփոխությունների մեջ, գաղութային կայսրություններն էին վերանում 60-ական թվականներին։ Եվ ահա, այդպես Մինասը իր ստեղծագործությամբ եկավ շատ տարբեր թելեր հանգուցելու իրար և շատ հակասական ձևերով։ Դեռ հրդեհից առաջ 1970 թվականի ամռանը, երբ սովորականի պես Մինասն աշխատում էր իր արվեստանոցում, պատուհանների ապակիների վրա ինքնաշեն տեսակի զենքի չինարարական մեխերով կրակոցներ եղան։ Զենքի այս տեսակի կիրառումը խոսում էր այն մասին, որ սա արվեց խուճապ առաջացնելու նպատակով։ Մինասի մուտքը Երևան միանշանակ չընդունվեց արվեստագետների մի ստվարժ զանգված, որոնք սոցիալիստական արվեստի կրողներն էին, գաղափարական այդ իդեալոգիայի արվեստի, անմիջապես ոտքի ելան, շատ կազմակերպված ձևով, որպեսզի Մինասին բոլոր հնարավոր միջոցներով մեկուսացնեն։ Մինասին հիմնականում մեղադրում էին ֆորմալիզմի մեջ,
Թե որքանով էր մեղադրանքն անհեթեթ, կարելի է հասկանալ նույնիսկ նրա գործերի մակերեսային ուսումնասիրությունից։ Բոլորին էլ պարզ էր, որ Մինասն այն անհատներից է, որ ոչ մի գնով չի դառնում հնազանդության զոհ։ Չի ենթարկվում խորհրդային կարծրատիպերն ու գաղափարները տարածելու պետական անթակույց պահանջին, դառնալով հալածանքների, հետապնդումների և քննադատական կարծիքների առանցքային դեմք։ Հարգելի ընկեր Քոչինյան, Հանրապետության կուսակցության ակտիվի ժողովում ձեր զեկույցն ինձ հուզեց, սակայն ես չեմ կարող համաձայնել ձեր մի մեջբերմանը, որով դուք քննադատում եք գրական թերթում տեղ գտած բացերը։ Մեջբերումը հիմք չի տալիս այն մեղադրանքին, որ հարուցվում է ձեր կողմից։ Տեղի է ունեցել սխալ, սակայն ես չեմ հասկանում, ինչու այսքան բարի մղումներով արված գործը ձեր կողմից արժանացել է արևմտաբուրժուական տեսության պիտակի։ Անհերատես բանսարկուն անգամ կխուսափեր նման կեղծիքից։ Ես չգիտեմ, ովքեր են օգտվել ձեր զբաղվածությունից և դրել ձեզ նման անհարմար վիճակի մեջ։ Մինաս Ավետիսյան։ Գեղանկարիչ Մինաս Ավետիսյանը ծնվել է 1928 թվականին Շիրակի մարզի Ախուրյանի տարածաշրջանում գտնվող Ջաջուր գյուղում, հենց այս տանը։ Նրա հայրը Կարապետ Ավետիսյանը սերում էր Մշեցի ընտանիքից, իր զավակներին պահում էր սեփական քրտինքով դարբնի ազնիվ աշխատանքով։ Մայրը Սոֆո Ավետիսյանը Կարսից էր և ծնվել էր քահանայի ընտանիքում։ Սոֆոյի կերպարը հաճախ է հանդիպում Մինասի ստեղծագործություններում, արտահայտելով այն մեծ ցավը, կարոտն ու որդիական սերը, որը նա տածել էր մոր հանդեպ երիտասարդ տարիքում անժամանակ կորցնելով նրան։ Կարևոր չէ, որտեղից ես աշխարհ եկել, Լոնդոնում, թե Խուլ գյուղում։ Կարևոր է, որ դա քո հայրենիքն է, որ դու տեսել ես առաջին անգամ աչքերդ բացելով։ Հետո դու կճանաչես շատ աշխարհներ, բայց այն, ինչ տեսել ես մանուկ հասակում, կմնա ամբողջ կյանքում։ Ամեն անգամ, երբ գնում եմ տուն, փնտրում եմ նախկին գյուղը, այն, որ տեսել եմ առաջին անգամ։ Երբ փոքր էի, ցանկապատերն ինձ թվում էին բարձր, իսկ այժմ այդ ցանկապատերից բարձր եմ, բայց ես հուզվում եմ նրանց մոտենալով։ Եթե քո մեջ նման հուզմունք չկա, չի լինի նաև արվեստ։ Մինասի այս խոսքերի շոշափելի արտահայտումները նրա կտավներն են, իր ծննդավայրի տակ գույներով ու երբեք չմոռացվող բույրով։ Հայրենի հողն ասես խոսուն կերպով անձնավորված է նրա պատկերներում և ունի ձայն, միտք, ապրում և հույս։ Մինաս Ավետիսյանի ջաջուրը, երբ որ ես նայում եմ, հավատացնում եմ, որ ինձ մա բացումը տիեզերքա։ Կան բաներ, որ իրան տրվել այդ ինքը փոխանցել է կտավին, որ մեզ համար է դա կոտ, որ դրանով մենք կարող ենք տիեզերքի այն նոտաները տեսնել կամ լսել։ Այդ գույնային տիեզերքը ինքը բացեց մեզ համար, իր ջաջուրով, մյուս կտավներով, չեմ ֆիքսում միայն ջաջուրը, բայց ապշսը ջաջուրով, ոնց որ Լեոնարդոյի մոտ իր Ջակոնդան էր, Մինաս Ավետիսյանի համար դա ինձ մա դա ջաջուրն է, ապշելու մի կտավ։ Այդ հարթություններով ինքը քանդեց, գույնային սիմֆոնիա ստեղծեց։ Ինձ մա ինքը Կոմիտասը, որ լսում եմ իր գույնային երաժշտությունը, դա Կոմիտասը, ոչ մեկ ուրիշ բան։ Տեսեք ինչ այդ ջաջուրը, մարդիկ չեն իմանում Երևանի տեղը, չեն իմանում Թիֆլիզի տեղը, կամ մարդիկ Փարիզի տեղն է չեն իմանում, բայց ջաջուրի տեղը իմանում են, քանի որ Մինաս Ավետիսյան երկեց, հասցրեց տիեզերքին, հասցրեց այդ ամենը, ասես տեսեք ինչ ջաջուր ունենք մենք, այդ գույնային աշխարհ փոխանցեց կտավին։ Իսկ Մինաս Ավետիսյանը դա մի ուսուցիչ է, որը հարատև է ապրելու և մենք բոլորս հիմնվել ենք նրա ուսմունքների վրա, նրա գեղանկարչության վրա և շատ խորը նկարիչ է, որին ամեն օր կարող ես նայել և ամեն օր մի ինչ-որ նոր բան քաղել քո արվեստի համար, չնմանակել, այլ լցվել նրա էներգիայով, որը ուղակի ժայթքում է իր կտավներից և ստեղծագործել։ Սովետական գաղափարախոսության ֆոնին Մինասի կտավներն արդի ազգային արվեստի վերածննդի օրինակներ էին, հայկականության խիստ ընկծումներով ու գունապաշտությամբ։ Եվ հենց այս յուրահատուկ ձեռագիրն էլ նրան դարձրեց իր ժամանակի առաջնորդը։ Նկարչի բարձր գնահատանքի արժանացած ջաջուրը ստեղծագործությունն այդ նորարարության խորհուրդն էր։ Հայկական կերպարվեստի մի նոր բարձունքի ապացույցը, որի մասին իրենց մասնագիտական բարձր կարծիքն են հայտնել շատ խոշոր ու ծանրակշիռ նկարիչներ։ Հայրենի եզերքից ներշնչված ու տպավորված, պատանի Մինասն ինքն իրեն առանց որևէ մեկի խորհրդի ուղղորդմամբ վրձին է վերցրել և ճանապարհ բացել սեփական տաղանդի համար։
Մինասը դեռովս պատանի էր իրենց հայրենի ջաջուրում, երբ ծանոթացավ այն ժամանակ դեռովս երիտասարդ նկարիչ Հակոբ Բանանիկյանի հետ, եւ Հակոբ Բանանիկյանը նրան կարելի ասել բացահայտեց որպես շնորհ ունեցող երիտասարդ պատանի եւ հորդորեց Մինասի մորը, որ որդին շարունակի արվեստի ուղով, կերպարվեստի նկարչական ուղով, եւ Մինասի կյանքում մայրն է եղել այն կարևոր անձը, ով հորդորել է եւ նպաստել է այն բանի, որ Մինասը հետագայում ընտրի իր մասնագիտական կայացման ուղին, եւ մենք այսօր պետք է շնորհակալ լինենք նաեւ Մինասի մորը, ով կանխազգաց եւ որդուն ուղորթեց այդ ճանապարհը ընտրելուն, եւ Երևան եկավ Մինասը, ընդունվեց Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարան, անգամ հետաքրքիր հիշողություններ կան, որ բավական բարձրահասակ էր, տարբերվում էր իր տարեկից ուսանողներից, այդ ում հետ որ սովորում էր, անգամ վերջում էր նստում, որպեսզի չխանգարի մյուս ավելի իրենից փոքր ուսանողներին, շատ հետաքրքիր ուսանող է եղել ուսումնարանի տարիներին, բավական աչքի ընկել նաև իր հմտություններով, կարողություններով։ Մինասը պատանի հասակից տպավորված է եղել ոչ միայն հայրենի բնությամբ ու հայ շինականի անեղծ տեսակով, այլ նաև մեր դասական գեղանկարչության ամենախոշոր ու վառ անհատականությամբ՝ Մարտիրոս Սարյանով։ Մեծ նկարչի հետ նա ծանոթացել է 18 տարեկան հասակում։ Սարյանը իր հերթին է մշտապես հիացել Մինասի յուրահատուկ ստեղծագործություններով և ոգեշնչել նրան։ Եվ պատահական չէ, որ շատերը տեսնում են սարյանական ասացությունը Մինասի ստեղծագործական ընդհանուր դիմապատկերի վրա։ Երևանում հայտնվել է նոր նկարիչ, Լենինգրադը ավարտած նորա ժամանել և արդեն շատ մեծ համբավ ձեռք բերեց։ Հիմա այս կռիվները և ասեխոսները, որ կային, Մարտիրոսյանը որոշեց անձամբ վերջ դնել և անձամբ վերկացավ եկավ Մինասի, այնժեն վարձում էր ինչ-որ տուն, աստիճաններով վարձանում է, բավականի արդեն պատկառելի տարիք ուներ, և ասում է, ուզեցին Շահեֆա Չեթրյանը ուզում է օգնի վարպետին, չէ, ասում է, մերժում է, ես ինքս պիտի բարձրանամ, որովհետև հաճախ եմ գալու, լավասովոր եմ, չէ, որ վարժվեմ այս աստիճաններով վարձանանում, եթե բարձանում է, ինքը շատ հանակ չի մարդերի միջանցից, Մարտիրոս Սերգեյիչը շատ նուրբ հումորի զգացողություն ունեցավ։ Եվ շատ ուրախալի երկար զննելուց հետո բոլոր գործերը, ասում հանը գծանկարներ են մեր, դայլը նաև շատ, շատ խիստ, բայց չեմ ասում, դե հիմա բացատրի, այդ ոնց հասար ես հայտարարությանը, Մինասս ենց վիրավորվում ապան, Սարյանը ծիծաղում ասում, տղա ջան, ասում է, դու իրանք ունես նկարել այնպես, ինչպես գտնում ես ճիշտ, որովհետև դա շատ դրավ և միան նկատողություն անեմ, քեզ ասում է, այդ ջաջուր գործն է ցույց տալիս, թերևս այս սպիտակ գույնը երևի փակ ես, երկու տարի անց ցուցահանդեսի ժամանակ Մինասին, Սարյանը որ գալիս է, ասում է, հլյարի բան եմ ասում, ինչ լավ ա, որ այդ սպիտակ գույնը չփակեցիր, ես քեզ ստուգում էի։ Սարյանի հայացքը ուղված դեպի իր երկիրը, բնությունը, Հայաստանը անանձնական է, էպիկական է, հայացքը զենիթային հայացք է, վերևից, որտեղ մարդը ձուլվում է բնությանը, սարերի հսկայական զանգվածի մեջ մարդը կարող է հայտնվել մատնաչափի մեծությամբ։ Մինասի մոտ ամեն ինչ խոշորացված է։ Մինասը մոտիկից է պատկերում։ Այսինքն Մինասի վերաբերմունքը, Մինասի հայացքը էպիկական չէ։ Մինասի հայացքը քնարական է։ Մինասը քնարերգու է, այդ պատճառով իր ստեղծագործության մեջ հոգեբանական շերտեր կան։ Թեև ավելի ուշ որոշեց զբաղվել գեղանկարչությամբ, բայց առաջին իսկ քայլերից արդեն աչքի ընկավ իր ազատատենչ մտածողությամբ ու նոր ձևաբանական մոտեցումներով։ Նախնական շրջանում տուրք տալով իշխող կարծրատիպերին շատերն անվստահություն էին հայտնում նորարար նկարչի գործունեության վերաբերյալ, հատկապես նրա առաջին անհատական ցուցահանդեսից հետո, որը տեղի ունեցավ 1960 թվականին։
Սակայն գտնվեց նաև ազնիվ ու գեղարվեստական արժեքը նկատող, գնահատողների մի մեծ բանակ, որ անմիջապես ընկալեց Մինասի տաղանդի մեծությունն ու կշիռը։ Կարմիրի, դեղինի, նարնջագույնի, կապույտի վարպետը ստեղծել է այնպիսի վառ ու ինքնատիպ կոմպոզիցիաներ, ինչպիսիք են գյուղը, քնածը, խնոցի կտավները, որոնք ոչ միայն հայ, այլ նաև համաշխարհային կերպարվեստի արժեքավոր նմուշներ են։ Մինաս Ավետիսյանը համարվում է հայ գեղանկարչության մեծագույն ներկայացուցիչներից։ Դեռևս ուսանող տարիներին մենք շատ ենք ոգեշնչվել նրա արվեստից, նրա գույների աշխարհը լիովին ուրիշ է, ջաջուր նկարը, որը շատ տպավորիչ է եւ հայտնի է ամբողջ աշխարհում։ 1947 թվականին Մինաս Ավետիսյանն ընդունվել է Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարան։ Ուսումնարանն ավարտելուց հետո սովորել է Երևանի Պետական Գեղարվեստաթատերական ինստիտուտում, սակայն չի ավարտել, որովհետև ընդամենը 1 տարի անց 1953 թվականին կրթությունը շարունակել է Լենինգրադի Իլիա Ռեպինի անվան գեղանկարչության, քանդակագործության և ճարտարապետության ինստիտուտը, սովորելով գեղանկարիչ պրոֆեսոր Ալեքսանդր Զայցևի և գեղանկարիչ մանկավարժ Լեոնիդ Խուդյակովի արվեստանոցում։ Ավարտելով ուսումը 1960 թվականին Մինասը վերադարձել է Երևան։ Առաջի հանդ, այդպես լսել էինք Մինաս Ավետիսյան բան, բայց դեռ չենք տեսել։ Ես Թերլեմեզյանում էի սովորում, չգիտեմ առաջ երթ է երկրորդ կուրս, 68 կամ 9, անհատական ցուցահանդեսներ Մինաս Ավետիսյանի, գնացինք։ Մի տարվա ուսանող Թերլեմեզյանի շատ չես հասկանում ինչ ա կատարվում, բայց սիրում ես, մատերիայի մեջս նայում ենք կուրսով, ես ինչ ա կատարվում, բան։ Երբեք չէինք տեսել, որ գետինը կարմիր կարողա լինի, երկինքը դեղին, էսենց, բայց գիտենք, որ մի հրաշք կա, բայց չենք հասկանում ճիշտ ասած, բայց գարավում էր, որովհետև դրանից առաջ ցուցահանդեսները մենք ամեն ցուցահանդեսի ամեն օր այնտեղ էինք, ծառեր նկարած, տերևներով, բանով, բնանկարներ, բանով, այսպես, այնպես, չեմ ուզում անուններ տամ, դա էր մեր աշխին հարիր հայ նկարիչների, բայց որ Մինասին տեսանք, ապշել են։ Հիմա մեկը, որ հարցներ, ինչ ես ապշել, դու չէր կարող պատասխանես, ասում, էդ էր Մինասը, եւ ինչքան ադատություններ, ես էլ ուսանող երեխա եմ, ասում, ես մարդը ոնց ա դիմանում, էլի, այսքան քննադատությունների, բայց շատ սիրողներ էլ կային, էլի, քննադատում էին էլ մարդիկ, են վաստակավոր նկարի, ժողովրդական, բան, այսպիսի մարդիկ, որ մեր համար դրանք դասականներ են, և մեկ էլ իրանց դուր չի գալի։ Որքան նրբանկատ ու հախուրն էր արվեստում, այդքան հոգատար ու նվիրված էր նա իր ընտանիքում։ 1964 թվականին Մինասն ամուսնանում է նկարիչ Աշոտ Մամաջանյանի դստեր Գայանե Մամաջանյանի հետ։ Երկու տարի անց 1966 թվականին ծնվում է նրանց առաջնեկ որդին Արմանը, իսկ 1969 թվականին երկրորդ որդին Նարեկը, ով շարունակում է ծնողների գործը և ընտրում նկարչի բարդու հետաքրքիր ուղին։ Շատ նրբանկատ անձնավորություն էր ու շատ իրեր, երբեք չէր ուզում երեխայի ազատությունը ճնշեր, երեխայի մտածողության մեջ խառնվեր, ինձ շատ դուր էր գալիս, որ մենք նկարում էինք։ Հիշում եմ, որ պապան գալիս էր ինձ տուն տանելու ու մի օր շատ ուրախ դուրս եկավ, ասեցի թվանշան եմ ստացել, ինքը հարցրեց, իսկ ինչ թվանշան է ստացել, ասեցի երկուս, շատ ուրախ, ասեցի, բայց դեռ թվանշան չէ, ու ինքը շատ երկար ծիծաղեց, շատ հետի մարդիկ էլ ահագին հետ շրջապատով էին, բոլորը ծիծաղեցին, ասին, դե հա, վերջի հաշվով երկաթյա լոգիկա է, էլի թվանշան, վերջը չես կարող ասել, թվանշան չի։ Հետո հիշում եմ, որ միշտ հետս դաս էր պարապում, իսկ ինքը ուներ սկզբունք երեխաների վրա չճղայնանալու, և վերցնում էր 5-6-7 գրիչ, որտեղ ինքը փոխանակ չղայնանա մեր վրա, ճարթում էր այդ գրիչները, ներվել այդ երկար էի խաղում, մեկ-մեկ մտածված է անում, որ հոգնի, թե ունի գնա, դասը չանում։ Մինասնիր կարճ, սակայն բովանդակալից կյանքի տարիներն օգտագործեց անընդհատ արվեստի փնտրտուկներում, նորի ու հնի խաչաձևումներում, ներկայացնելով ժամանակակից մարդուն իր արմատին ու հողին կարճած,
Հենց դրանով էլ նա մեծ էր ու հանճարեղ։ Մերթ լիրիկական հույզերով, մերթ տարապանքով, այս ամենն ամփոփելով գունային ցայտուն հակադրություններով ու դրանցից ճառագող լույսով։ Խոշորի, մեծի, գեղեցիկի, լուսավորի նկատմամբ միշտ էլ միջակցության գրգռվածություն եւ անբարյացակամ վերաբերմունք է լինում։ Երկրպագության ուխտի գնացողների անվերջ շարան կար։ Իր բնակարանը, իր օջախը, գիշերվա վարվող իր լույսը միշտ հավաքատեղի էր։ Այդ երկրպագուներից մեկն էլ ես էի։ Հրանտ Մաթևոսյան։ Մինասի պայմանագրական աշխատանքներից հատկապես հարկավոր է առանձնացնել 1971 թվականին կայացած Ալեքսանդր Սպենդարյանի «Ալմաստ» օպերայի ներկայացման ձևավորումը եւ Արամ Խաչատրյանի «Գայանե» բալետի պայմանագրական աշխատանքը կատարված 1974 թվականին։ Թեև պետք է նշել, որ այս ասպարեզում նրա առաջին գործը եղել է 1962 թվականին «Երեք բալետ» նովելի ձևավորումը։ Շատերը ասում են, որ այնքան էլ ուրեմն չէին ընդունում, ես համաձայն չեմ, որովհետև նրան եւ պատվերներ են տվել, հա, եւ օպերայում, եւ ուրեմն այնպես հիմա տեսնում ենք, չէ, որ նա նկարներ են նկարել, որ շատ ուրախ եմ, որ այդ նկարները հիմա վերանորոգվել են, տեսնում ենք տարբեր ուրեմն վայրերում, ուրեմն դրանք կախված բոլոր հյուրերը մեր երկրի, որ գալիս են աերոպորտում, տեսնում են ուրեմն իր պաննան, ուրեմն դա։ Մինասի աշխատանքներում շատ կարևոր նշանակություն ունեն նրա կատարած տասնյակ որմնանկարները, որոնք հիմնականում նա ստեղծել է 1970-ական թվականներին, քանի որ դրանց մեծ մասը գտնվում են Շիրակի մարզում, ցավոք 88 թվականի Սպիտակի ավերիչ երկրաշարժի հետևանքով գտնվում են ոչ այնքան բարենպաստ պայմաններում։ 1977 թվականին Երևանում բացվեց Մինաս Ավետիսյան արվեստանոց-թանգարանը, որը շատ կարևոր նշանակություն ունեցավ նկարչի ժառանգության, ուսումնասիրության և հանրահռչակման համար։ Սակայն շատ ավելի կարևոր թանգարան բացվեց դրանից տարիներ անց, 1982 թվականին նկարչի ծննդավայրում Հարազատ Ջաջուր գյուղում։ Մինասն այն հազվադեպ նկարիչներից է, որ չնայած իր այլախոհության ու պետական չինովնիկների կողմից անընդհատ հետապնդումների ենթարկվելուն, սիրված ու ընդունված էր հանրության կողմից, և հատկապես հետմահու արժանացել է մի շարք կարևոր նշանակության պարգևների ու մրցանակների։ Նրա ստեղծագործությունները ներկայացվել են ինչպես Հայաստանում, այնպես էլ երկրի սահմաններից դուրս։ 1975 թվականի փետրվարյան մի ցրտաշունչ երեկո Սայաթնովա Տերյան փողոցների հատման կետում տեղի ունեցավ մի դժբախտ պատահար։ Ավտովթարի ենթարկվեց 20-րդ դարի մեծանուն գեղանկարիչ Մինաս Ավետիսյանը։ Այս ողբերգական դիպվածից օրեր անց Մինասն իր մահկանացուն կնքեց հիվանդանոցում։ Մինասի մահը ցնցեց ողջ հայ ժողովրդին։ Միանգամից շրջանառվեցին լուրեր, ավտովթարը կանխամտածված էր։ Մինասը դարձավ խորհրդային խստագույն բարքերի հերթական զոհը։ Մինասի մահվան պատահականությունը չէր հավատում գրեթե ոչ ոք, այդ թվում նրա ընտանիքի անդամները։ Ամեն ինչ պարզ էր ու հասկանալի։ Հանճարեղ նկարիչն անընդհատ ընդվզումների ու չկաղապարվելու փորձերի մեջ էր, իսկ դա սեպ էր խրված կառավարության օթյակի համար։ Չկա մարդ, չկա խնդիր։ Սա էր թերևս ժամանակի սարսափելի դևիզը, որ կործանում էր տասնյակ ճակատագրեր և զրկում ազգերին իրենց մեծ որդիների ցանկալի ներկայությունից։ Այդ ժամանակ հնարավոր չէր այդպիսի համբավ համաժողովրդական ճանաչում ու սերվայելել և լինել միգուցե ոչ այնքան ընդունված պետական ստրուկտուրաների կողմից, այսինքն չշկրտում մտցնեմ, էլի, նրանք էլ էին իրեն սիրում։ Գիտեք, գնահատում էին, շշմում էին, իրոք կա այդպիսի փաստեր, և շատ ուզում էին, որ ծառայի իրենց, այսինքն նկարի հաճո թեմաներ, ասում էին, շատ լավ էլի, բոլորի դուրը գալիս ես, այսպիսի տղա ես, հայ մարդ ես, հետաքրքիր նկարչություն ես անում, ինչ ես այսպես խրով պահում քեզ, այդ թեմաները մերժում ես, բան, արա օգտագործի, քեզ ավելի լավ կլինի։ Նա միշտ լուրը լսում էր, ասում էր, վերջացրեցիր և կարող եմ միանտել շշպրեր, էլի։ Այդ պարզ է, որ խնդիր էր առաջանում, որովհետև նա ուներ իր սկզբունքը քաղաքական չէր, մարդկային էր, նկարչի հոգուց բխող էր։ Սա մեղմ բառ է, հա, դիտավորյալ։ Դա պետական ու ութենական ծրագիր էր, որը չէր հետապնդում զուտ հայկական, ասենք, խնդիր։ Ինքը անդեմ էր, հրանգը հետևյալն էր, ռուսերենով ասեմ, ամերը իդեալագիչ էսքեի բարբի, վեսսսր,
Պալիտբյուրոյի որոշումն էր։ Մեծ մարդիկ հակված են ունենալ ծանր ճակատագրեր, այդպես է կարծես օրինաչափությունը։ Մինասը մեծ էր, համաշխարհային մեծության նկարիչ, որին այդպես էլ մեծ կոչումներ չտվեցին, բայց ունեցավ ամենաիսկական ու մեծ տիտղոսը։ Նա ժողովրդական էր, առանց դրա վերաբերյալ դատարկ թղթերի ու հավաստագրումների։ Շատերը չգնահատեցին, չհասկացան, չտեսան։ Կամ հակառակը, շատ լավ տեսան, հասկացան, գնահատեցին եւ հանցավոր լրությամբ երբեք չբարձրաձայնեցին։ Շատերը պարզապես չէին ներում նրան իր մեծության համար, սակայն նրանք, ովքեր նկատեցին եւ բարձր համարեցին նրա թողած ժառանգությունը, գիտակցեցին ու սիրով ընդունեցին, որ Մինասը հայ կերպարվեստի պատմության էջերում ոսկե տառ քանդակված անուն է, չգերազանցված ու մշտամնա։ Այսօր մենք բացահայտեցինք Մինասի խորհրդավոր եւ ցավոք կարճ կյանքի ճանապարհը, իսկ մենք անպայման կհանդիպենք նոր ճակատագրերով, նոր կենսագրություններով և նոր խորհրդավոր պատմություններով։